Անգլերեն 3-րդ դասարան, դաս 6 M. Monkey Կապիկ N. Nut Ընկույզ Այսօր սովորելու ենք Is this և is it Yes, it is No, it isn't Ինչպես հիշում ենք, մենք նախորդ դասում անցել ենք This is և it is արտահայտությունները, որ երկուսն էլ նշանակում էին սա է։ Այժմ սովորել ենք նույն արտահայտությունների հարցական տարբերակը։ Հարցականը կազմելու համար փոխում ենք by-ի և դերանունի տեղերը։ This is արտահայտությունը հարցականի ժամանակ գրում ենք is this, իսկ it is արտահայտությունը հարցականի ժամանակ գրում ենք is it։ Պատասխանելիս, եթե ինչ-որ բան ցանկանում ենք հաստատել, ասում ենք yes, it is, իսկ եթե ուզում ենք շղթել, ասում ենք no, it isn't. Is this a mouse? Սամուկ է? Is it pink? Այն վարդագույն է? Հարցերը տրված են. Is this a mouse? Սամուկ է? Yes, it is. Այո, դա մուկ է. It is pink. Այն վարդագույն է? No, it isn't. Ոչ, նա վարդագույն չէ. It is grey. Նա մոխրագույն է. Հարցը տալիս ենք կատվիկի համար. It is a cat. Սա կատու է? Yes, it is. Այո, սա կատու է. It is yellow. Այն դեղին է? No, it isn't. Ոչ, դեղին չէ. It is black. Սև է. Այժմ շնիկի համար. Is this a dog? Սա շուն է? Yes, it is. Այո, շուն է. It is green. Այն կանաչ է? No, it isn't. Ոչ, կանաչ չէ. It is brown. Այն շականակագույն է. Վարժություն 2-ն առաջարկում է հարցեր ուղել ընկերներին. Is this a book? Սա գիրք է. Պատասխանը կլինի. No, it isn't. Ոչ, գիրք չէ. It is a copy book. Սա պետր է. Is it a ball? Սա գնդակ է. Yes, it is. Այո, սա գնդակ է. Is this a pen? Սա մատիտ է? No, it isn't. Ոչ, մատիտ չէ. It is a pen. Սա գրիչ է? No, it isn't. Ոչ, գրիչ չէ. It is a pencil. Սա մատիտ է. It is a nut. Սա ընկույզ է? Yes, it is. Այո, սա ընկույզ է. Is this a nose? Սա քիթ է? Yes, this is. Այո, սա քիթ է. Երրորդ վարժությունն առաջարկում է հարցեր տալ ըստ նկարների. Is this his dog? Սա նրա շունն է? Yes, it is. Այո, նրա շունն է. Is this her cat? Սա նրա կատուն է? Yes, it is. Այո, նրա կատուն է. Is it his pig? Սա նրա խոզն է? Yes, is it. Այո, նրա խոզն է. Այս դասի ընթացքում մենք սովորելու ենք M և N տառերը գրել արդեն։ Letter M. Ինչպես լսում ենք, այնպես կարդում ենք. Letter N. Նույնպես, ինչպես լսում ենք, այնպես կարդում ենք. Mouse. Մուկ. Nut. Ընկույզ. Nest. Բույն. Nose. Քիթ. Monkey. Կապիկ. Այժմ կարդալու ենք 151 էջում գտնվող K
colors of the rainbow բանաստեղծությունը. Colors of the rainbow, colors of the rainbow. Ծիածանի գույները, ծիածանի գույները. Green and red, yellow, blue. Colors of the rainbow. Կանաչ եւ կարմիր, դեղին եւ կապույտ. Ծիածանի գույները. Purple, orange, colors of the rainbow. Մանուշակագույն եւ նարնջագույն, ծիածանի գույները. Green and red, yellow, blue. Colors of the rainbow. Կանաչ եւ կարմիր, դեղին եւ կապույտ, ծիածանի գույները.